Վաղվա վետարանի առաջի գլխի 14 համարում գրվածա հետևյալ խոսքերը, նորից եմ կրկնում, առաջի գլուխ 14 համար, բանմար մի եղավ մեր մեջ մնագետ սավ և անոր պարտը տեսանք, որ մեմ միածին պարքի պես շնորքով ու ճշմարտությունով լեցում, որդյալ են իտիրոջանումը, եթե մենք հանդիպում չունենանք այդ փառավոր ճշմարիտ, այդ կենդանի ու հավիտենական անեղ սթակավորին և նաև հաղորդակություն չունենանք, մեկ երբ է շնոր չեն կարողանա ունենալ, որտև այն հայրը նա շնորհալի մարդ է, որը երկուսին էլ ապրեցրեց, բայց Աստված ես որ ուզում է ամբողջ բոլոր իրա հավատացողներին ապրեցնի փառավոր վիտիրոջանունը, անկախ ամեն ինչից, ինչ իրավիճակների մեջ որ հայտնվում ես, դեր ինքան երկայնամիտա, որ ժամեր ու ժամանակները հատկացնում և իրա Սուրբ Հոգով այցելում ու ասում է, որդիս այս բանը դու պիտի չանեիր, որտև սա ինձ փառք չբերեց, բայց շնորհալի մարդիկ, որոնք աստծո հետ հանդիպում ունեն, նրանք, որ այդ բանը մարմին ա եղել ու իրանց մեջ հավանակվում, նա մղում ա դեպի շնորհքին, երկնային մտածելակերպին, Սուրբ Հոգու առաջնորդությանը փառավորվի տիրոջանունը, ես շատ նախանձավոր եմ, որ աստծո Սուրբ Հոգին գործի ստեղ յուրաքան ջուրից մեջ, որ տիրոջ շնորհք հայտնի ամեն մեկիս մեջ, ամեն մեկիս օջախներում, հայաստանյաց եկեղեցու մեջ, և այդ շնորհքը լսնի Քրիստոսի պարգևներով, շնորհքներով, և երբեք անգամ մեր միտքը խղճության, ադահության, կրապաշտության և մեղքի վրայով չմտածի այն միայն երկնային վերի բաների վրա մտածի, փառավոր տիրոջանունը, թո Սուրբ Հոգին այցելի յուրաքանչյուրիս, օգնի մեզ, թո մեր մեջից խոսի և գործի և շնորհք փոխանցի մեզ, որ մենք ամենքը շնորհք առնենք տիրոջից, և գրված առաջի գլխի Հովանու Ավետարանի 16-17 համարներում, և անոր լեցունություն են, մենք ամենքը շնորհք առնենք շնորհքի տեղ, Վասնզի օրենքը Մովսեսի ձեռքով տրվեցավ, բայց շնորհքը և ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղավ փառք տիրոջը, այստեղ տեսեք աչառություն չի անում, չի ասում միայն սպասավորներին, եպիսկոպոսներին, երեսներին, սարգավակներին, նվագողներին, երգողներին, ասում է ամենքս էլ փառավորվի Աստված, ասում համար ոչ արուկա ոչ է, հոգին հոգի ա, փառք իրանալի ուրի ա, նա ընտրել ա մեզ և կանչել ա, որպեսի մենք նրա առաքինությունը և նրա թագավորությունը հրճակենք և խոսքով և ապրածկյանքով փառավորվի Աստված, մենք ամենքս շնորհք առանք, շնորհք առանք նրանով, որ իր անձը դրեց, խաչվեց, անարգվեց, ծեծվեց, արյուն թափեց, և վերջում էլ հարություն առավ հաղթեցմային ու գերեզմանին, որ ինձ ու քեզ արդարացնի, փառք իրան ալելույա, փառք իրան ալելույա, սա այն վայնն է, որ մենք պետք է երկրպագենք նրան, փառավորենք նրան, բարձրացնենք նրա Սուրբ Անունը, կապ չունի ինչ վիճակի մեջ որ եկել ես, փառք ու տիրոջը, մտի նրա փառքի մեջ և կազատագրվես գերությունից, կապանքները կթանձնեն, Սուրբ Օգին գիտի քեզ ինչ ապետ, անարագորդու նման արյու անկեղծ ասատեր Աստվածես է իմ վիճակը, ես ատեր Աստված, դու շնորհալի Աստված, ես անշնոր գմարդ, ինչ է կարծում ես ասովորդու կարիքը չունեմ, ես ուղվելու կարիք չունեմ, այստեղից որ բարձրաձայն փառավորում եմ նրան, ես նա կարիք ավելի շատ ունեմ եղբայրներ քույրեր, դրա համար է, ես օգնության եմ կանչում նրան, որ ուղարկված է Հիսուսի խնդրվածքով Սուրբ Օգուն, որ նա ինձ ազատագրի, և այն սովորությունները, ինչպես մարդու եղբայրն ասաց, մեր հայրենից ժառանգել ենք մենք մեր պապերից, այդ սովորությունները մոռանանք, սովորենք Հիսուսի սովորություններից, և ունենանք Հիսուսից առաջինություն, նվիրվածություն, ես եկայ իմ կամքը կատարելու ապա նրա, որ ինձ ուղարկեց, այսօր շատ ժամանակ մենք մեր կամքն ենք կատարում, անշնորհքություն ենք անում, բայց երբ որ նրա կամքն ենք կատարում, մենք ուրախանում ենք, և որ մենք ծնկների վրա աղոթում ենք հոգիով, ասո հոգին տալիս ա մեզ, բացում ա երկնքի դռներ ու պատուհանները, օրհնությունները իջացնում և հայտնություններ ա տալիս, և ընդշինություն ա առնում, լեզուներով որ սկսում ենք աղոթել յուրաքանչյուրը Սուրբ Օգու աղոթքով, լեզուն թե ինչպես կաղոթի Սուրբ Օգու լեզուները, մենք չգիտենք, բայց ամբարբար հառաչանքով նա բարեխոսում ա մեզ համար, դա տիրոջ շնորհքն ա, դա տիրոջ զորությունն ա, դա տիրոջ պարգևն ա, նա Աստված ոչ միայն Հիսուսին ա զոհաբերել մեզ համար, այլ իրա Սուրբ Օգին ա դրա մեր մեջ, և դուք թագավորներ ու քահանաներ եք, ասում ա Աստված փառք տիրոջը, ուրեմն գերդնային թագավորության քաղաքականություն ունենալով և թագավորության կոչում ունենալով և քահանայության կոչում ունենալով վերի բաների վրա պիտի մտածեմ ես փառավորվի տիրոջանունը, և դուք մեռակ ու ձեր կյանքը պահված է անորքով, փառավորվի Հիսուսը,
շատերն ասում են կմեռնեմ կգնամ, մենք արդեն իսկ մեռել ենք, իսկ եթե չենք մեռել, ժամանակն է որ մեռնենք եւ Տիրոջ շնորհքով ապրենք։ Սամոս 45 երկրորդ համարում գրված է. Դուն մարդոնց որդիներն ավելի գեղեցիկ ես, քո շրթունքները շնորհ կհոսի, անորամար Աստված քեզ օրհնեցավի քան փառավոր մի Աստված, քո շրթունքները շնորհ կհոսի, դու միայն ջան ու ջիգար ես ասում, դու միայն սիրում ես, քեզանից միայն ավետարանի կյանքի խոսքը գոխում եւ ապրեսնում է կողքինին, անկախ իրավիճակից իր մեղքերի մեջ անգեք, դժվարությունների մեջ անգել, եւ որ այցելում ես ես ասում, ամոթ քեզ ես ինչ ես արել, ասում ես ելք կա, դաստված ելքա դրել, որպեսի Աստված ես վիճակներից մեզ անի, Հիսուս Քրիստոսի բարեխոսության փառավոր Տիրոջ անունը, եւ ոչ միայն նա է բարեխոս մեզ համար, այդ Սուրբ Հոգին, որ մեր մեջ է, ալելույա, եւ Աստված սիրում է մեզ, Աստված սիրում է մեզ, մենք ինչքան անշնորհություններ ենք արել, ինչքան դերեք խոստովանվենք, մերքեր ենք թույլ տվել, մեր ապրած կյանքի մեջ, ինչքան են զղջացել, խոստովանվել Տիրոջ արքել, բազում մերքեր, Դավիթն ասում է իմ մազերի շատ է, գլխիդ մազերին մերքեր բանորությունները, բայց դու թողություն ես տալի, թողություն Աստծո քով ապառավոր Տիրոջ անունը, իր Սուրբ Հոգով, եղեք հոգու մեջ, տեղ տվեք Սուրբ Հոգուն, այն ժամանակ կտեսնեք, որ դու ազատագրվում ես գերությունից, կապանքները քանդվում են, Աստծո սիրով լցվում ես, Թումանյանն ասում է, ով իմանա ուր ընկանք, քանի տարվա հյուր ընկանք, սերն ու սիրտն էլ որ չկա, գրակն ընկանք, զուր ընկանք, եթե դու ընկել ես Աստծո ժողովրդի մեջ, եկեղեցու մեջ ու քո մեջ չկա սեր և սիրտ, հոգի չկա, ուրեմն դու զուր ես ընկել, դրա համար պետք է ասես ասես Տեր, իմ մեջ ես Աստվածային սեր դու և հոգի դու, որտեղ հոգին ապրեսնում է, փառավոր մի Տիրոջ անունը, երկրորդ Կորինթացի երրորդ գլխում ասում է, ան որ փառավոր են, ան փառունակ դարձավ իր գերազանցող փառքի դիմաց, այդ գերազանցող փառքը Հիսուս Քրիստոսն է, փառքին է, փառավոր է նրան, փառքը մեր Տիրոջը, նա արժանի է, մտքած գրկուկ արժանի է, այո, ես իմ ամբողջ զորությամբ և վերջին անգամ կոկորդալի ձայնով փառավորում եմ նրան, նա արժանի է, Հալելույա նրան, երկպագություն նրան, պաշտանում ենք ճանապարհին գալիս էինք, ծնողս հետս էր, քինս աղջիկս, այստեղ են փառավոր մի Տիրոջանը աղոթում ենք, ասում ենք Տեր, ես աղքատ ու դնանք եմ, ես ոչ հիմա չեմ կարել ժողովրդի տան, եթե քո Սուրբ Հոգին չանի, եթե քո Սուրբ Հոգին չայցելի, եթե քո Սուրբ Հոգին չմխիթարի, չվացի մեր մեղավոր վիճակը, չվացի այն իրավիճակները, որ մենք անշնորհություններ ենք թույլ տվել մեր կյանքի մեջ, իզուր չէ, որ եղբայրները այդ մասին խոսեցին, օրհնյա լինի Տիրոջ անունը, թող օրհնվի Տիրոջ, խոսքը եւ անունը փառք իրան, Գործկարաքելոս 14:3 համարում գրված է, անոնք շատ ժամանակ հոն կենալով համարձակ կթարոզեին Տիրոջ մով, որ իր շնորհած խոսքին կվտայեր ու նշաններ ու հրաշքներ էր կուտար, անոնք ձեռքովը փառք Տիրոջը, մենք չենք եկել մենակ ավետարան քարոզելու, ըստեղ իմաստալից խոսքերով եւ հայտնություններով, միայն գեղեցիկ խոսքերով զարդարելով նրա փառավոր անունը, նա պետք է գործակից լինի իր խոսքի համաձայն, փառք Տիրոջը, պետք է գերությունից մարդիկ ազատագրվեն, հիվանդությունից բժշկվեն, այս է ուզում Տերը, նա իզուր չէ, որ մերքել աստացել եղբայրներ քույրեր, նա անարգել են, ծեծել են, թքել են, նա գլխի հետերից խփել են, ասել են մարգարյացի, այլ մենք պետք է հայտնություններ էլ առնենք պաշտարմունքների ընթացքում, փառավոր մի Աստված, Սուրբ Հոգին տալիս է մեզ տեսություն գալիքները իմանալու, ճշմարտության հոգին որ կգա, նա ամեն բան ձեզ կասի, այն որ ձեզ խոսացել եմ, այն որ ձեզ ասել եմ, կհիշացնի փառավոր մի Տիրոջ անունը, առաքյալները ավետարան չունեին կարդալու, բայց ավետարանի սկզբունքն ու ակումբը նրանց մեջ էր բնակվում, փառք Տիրոջը, այդ կենդանի հոգին, այդ ճշմարիտ հոգին քո մեջ ա բնակվում, փառավոր մի Տիրոջ անունը, փառք Հիսուսին, ուրեմն Տիրոջը տեղ տա, Տիրոջ անունը տան չենք, հավատանք, վստահենք նրան, այն ժամանակ շնորհալի զավակներով, զավակների նման կգնանք, համարձակաբար կվկայենք, կքարոզենք, կդավանենք, ընկածի կողքին կտանգնենք ու խոսքով ուժ ու զորություն կտանք, օրհնյա լինի Տիրոջ անունը, ես ուզում եմ կարդալ նաև Գործկարաքելոս 15:11 համարը, Գործ 15:11, բայց կհավատանք, թե Տեր Հիսուսի շնորհքով կփրկվենք, մենք ինչպես անոնք են, ուրեմն ինչպես մարդու եղբայրը հիշեցրեց, մենք ծրի Քրիստոսի շնորհքով փրկվում ենք փառք Տիրոջ օրհնյալի Տիրոջ անունը, եւ Գործկարաքելոս 11:23 համարում գրված է, որ Բարնաբասը երբ գնաց եւ Աստծո շնորհքը տեսավ, ուրախացավ ու կհորդորեր ամենքներ, որ հոշյար սրտով Տիրոջ հետ կապված մնան, ում հետ է կապված, օրը ինչպես ես անցկացնում,
ամբողջ օրը սպանում ես այդ ժամերը, թանկատի ռոպեները եւ վարկյանները, ում հետ ես անցկացնում, ինչով ես զբաղվում։ Տերն ուզում է, որ դու իր հետ ելոքի նման քայլես, սիրտը դբանաս, ամեն հարցում իրան դիմես եւ իրա մեջ ապրես, ինքն էլ քո մեջ փառավորվի Տիրոջ անունը։ Ուրեմն մեր կյանքի պանդխտության օրերը եւ ժամերն ու ժամանակները իվերուս պարգևեն Աստծո կողմից տրված, որ մենք ապրենք Աստծո համար, նրա փառքի համար եւ հրճակեն նրա թագավորությունը։ Դու թագավորի տղա ես, դու թագավորի աղջիկ ես, ուրեմն քեզ թագավորի պես պահի, այսինքն Հիսուսի նման խոնար ու հեզ եղի։ Եբրացից 2:9 համարում գրված է, սակայն Հիսուսը փառքով ու պատվով փսակված կտեսնենք, որ հրեշտակներին քիչ մվար եղած էր մահվան չաչարանքի համար, որպեսզի Աստծո շնորհքովը ամենքուն համար մահճաշակի փառքիրոջը, նրա մեռնելով մենք կենթանացանք, նրա մահը մեզ կանչեց դեպի լույս, դեպի ճշմարտությունը, որ խավարի մեջ էինք եւ խախախում էինք, բայց նա եկավ մահացավ ճիշտ ժամանակին, ինձ ու քեզ համար փառք իրան։ Եբրացից 4:16-ում ասում է, ուստի ալ համարձակությունով մոտենանք շնորհած աթոռին, որպեսի ողորմություն ընդունենք ու շնորհ գտնենք պետ եղած ատենը մեզ օգնելու համար։ Ես նրա կարիք ունեմ, ես պետք ունեմ Հիսուսին, ես պետք ունեմ Հիսուսին, ով պետք ունի Հիսուսին, ով ձեր բարձացնի, իմ երկու ձեռքերը բարձացնում եմ ու կարկառելով ասում եմ, ես քո կարիք ունեմ Տեր, այսօր հիմա ավելի, քան այն ժամանակ, որ 30 տարի առաջ հավաքվել չեմ եկել, հիմա ավելի կարիքդ ունեմ, եւ ծարավով եմ եկել այս վայրը, ծարավով ոչ թե քարոզելու եկել եմ, իմ ծարավը, որ դու հագեցնես Սուրբ Օքին, որ իմ սիրտը լցնես քո Աստվածային զորությամբ, սիրո, շնորհքով, հոգի տաս ապրելու եւ ապրեցնելու մարդկանց փառավորվի Տիրոջ անունը։ Առաքյալները ինչ շնորհալի մարդիկ էին, Աստծո ծառած, Աստծո սովորած, նանց մեջ կարկեն ընտանի Աստծո խոսքը, ասում էր տաղին վեր դած քայլի ու վեր են կենում, ես ու դու բազում անգամ չաչարվել ենք, փորձել ենք, բայց չեն կարողացի ասել, որովհետև դեր շնորհքի մեջ լիա կատար չենք ապրում, պետք է ամբողջությամբ մտնենք Տիրոջ շնորհքի մեջ, փառավորվի Տիրոջ անունը։ Մեր մարդկային գաղափարները, մտքերը, գործունեությունները արգելում ու խանգարում են Սուրբ Օգուն տեղտալու, շատ ժամանակ ես խանգարում եմ, որ նա գործի իմ կյանքի մեջ, գործի եկեղեցում, դրա համար հրաժարվում եմ, ես ինքս իմ գաղափարներից եւ ասում եմ, Սուրբ Օգի գործի, ինչպես որ կամենում ես, փառավորվի Տիրոջ անունը։ Մենք դրա համար պետք է մեր սրտերը լայն բացենք մեր բերանները Աստծո խոսքի, խրատի, հոգու արժե, որպեսզի օգեորած ստանան եւ շնորհք առնենք ամենքսը եւ հավատքով մոտենանք շնորհած աթոռին։ Եբրացից 13:9 համարում գրված է. Կերպ եւ օտարազայն սուքներով մի տարու վերվեք, քանզի աղեք է, որ սիրտը շնորհքով հաստատվի ու ոչ թե կերակուրներով, որոնց մե օգուտ չունեցան անոնք, որ այնպես գացեցին։ Մարմնավոր մարդը մարմնավոր բաների վրա է մտածում, հոգևոր մարդը հիշել ու ցերեք Տիրոջ օրենքի վրա է մտածում, հար Տիրոջը։ Առաջին անգամ, երբ որ ինձ դերնա ջրով մկրտված չէի, Սուրբ Օքով մկրտվել էի, մի երեք ամսվա հավատացյալ կրնեի, գիրքը ձերս դրին ասին քարոզի, ասի եղբայրներ, ես միշտ քարոզեմ, ես քարոզելու բան չունեմ, մի տեղ կարդա աղոտ կանեք, և հիշում եմ, առաջի անգամ կարդացել եմ առաջի սաղմոսը, երանելի այն մարդը, որ ամբարիշների խորհրդի մեջ չի քայլում, նա նստաստեղը չի նստում, և գիշեր ու ցերեկ նրա մտածելակերպը Աստծո օրենքի վրա է, նա նմանամի ծառի, որ տնկված է ծառը գետի եզերքին ու ժամանակին իրապտուղը տալիս է, և նա տերևները չեն թարամում, Աստված կա, և ես և դուք այդ գետի եզերքին չհեռանանք, միշտ մեր արմատից սնված, Սուրբ Օքով լցված, կենդանի ճշմարտության խոսքը ամուր բռնած, որ մինչև աշխարհի վերջը մեզ հետ ատերը, և այն խոստումները, որ նա տվել է, հավատանք ու վստահենք, և այդ շնորհած աթոռին մոտենալով ստանանք իրանից հավատքով ազատագրում, սրբացում և հոգևոր աճ, ալելույա, ամեն։ Եվ ուզում եմ եղբայրներ քույրեր, աղոթքից առաջ Եփեսացիս երկրորդ գլխի 5-7 համարները կարդալ, երբ հանցանքների մեջ մեռած էինք, մեզ Քրիստոսի հետ կենթանացրեց, դուք շնորհքով փրկված եք, անոր հետ մեզ հարությանեց ու անոր հետ նստեցրեց երկնավորների մեջ Քրիստոս Հիսուսով, որպեսի գալու դարերում մեջ ցույցնե իր շնորհքի գերազանց մեծությունը, Քրիստոս Հիսուսով մեզի ցույց տված իր ակնհարթությունով, ամեն, փառք Տիրոջը, թող Աստված իր ակնհարթությունը փոխանցի այսօր մեր մեջ, այլ Աստվածային սերը փոխանցի մեր մեջ, հոգևոր պտուղներով զարդարված այսօր,
Եթե կամ մի բան, որ թեացելել եք, այսօր Աստված թող օգնի, որպեսզի մենք պտխատու ճյուղեր լինենք, կանաց ձիթենու նման, եւ իրական մեջ միշտ արժանավոր պտուղ բերենք, ալելույա, ամեն, կանգնենք նրա վեհապարության առջև։